Հեչ մտածել եք, ինչ է իրանից ներկայացնում պրոֆեսիոնալ սպորտը։ Վերցնենք օրինակ ֆուտբոլը։ Դաշտում 22 ֆուտբոլիստներ, ովքեր այնքան են սիրել իրենց խաղացած խաղը, որ արել են ամեն ինչ, որպեսզի դառնան պրոֆեսիոնալ ֆուտբոլիստներ, ու հիմա խաղում են իրենց սիրած խաղը։ Իսկ դաշտից դուրս արդեն ստադիոնում տասնյակ հազարավոր մարդիկ, որոշ դեպքերում միևնույն ժամանակ հեռուստացույցի միջոցով տասնյակ միլիոնավոր մարդիկ նստած հետևում են այդ 22 ֆուտբոլիստների խաղացած սիրած խաղին։ Մոտավորապես հենց նույնպես էլ կյանքում, կանել այսօրվա մեր Instagram-յան ու Facebook-յան դարաշրջանում այն մարդիկ, ովքեր այնքան են սիրում իրենց խաղացած խաղը, ճակերտավոր կյանքը, հասցնում են այդ խաղացած խաղը այն մակարդակի, որ արդեն էկրանների ցանկով հազարավոր միլիոնավոր մարդիկ արկ են համարում ուղղակի նստել ու հետևել, թե այդ մարդիկ ոնց են ապրում իրենց կյանքը։ Ուղղակի սպորտսմենների մեկ էլ պրոֆեսիոնալ, կյանքը ապրողների տարբերությունը նա է, որ եթե արդեն մի որոշակի տարիքի ես հասնում կյանքի, շատ դժվար է հետ գնալ ու դառնալ պրոֆեսիոնալ սպորտսմեն։ Իսկ այդ կյանքի առումով կապ չունի քո տարիքը։ Դու ցանկացած ժամանակ կարաս որոշես ու այն մակարդակի բարձրացնես քո ապրած կյանքը, որը որ արժանի լինի հազարավոր մարդկանց հետևելուն։